Չեռնագորիայի Բուդվա քաղաքում կայացած բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունը հաջող ստացվեց Հայաստանի հավաքականի համար։ 8 ամսվա մրցումային դաթարից հետո առաջին մեկնարկը առավելքան պատասխանատու մրցաշար էր։ 11 մասնակցից կազմված հավաքականը Եվրոպայի առաջնությունից Հայաստան վերադարձավ 5 բրոնզե մեդալով։ Հայ մարզիկների մասնակցությունը հարցականի տակ էր նաև պատերազմի պատճառով, սակայն ի վերջո որոշում կայացվեց մեկնել։ Ընտրանու ավակ մարզիչը ուրախ է, որ թե մասնակցությունը ստացվեց, թե սպասվածից բարձր արդյունքը։ Նայ մեր տղերքի աշկերեն, աղջկերքի աշկերեն, որոշեցինք, որ պետք է գնանք, բոլոր տղաները պատրաստ են լավ, կար մտավախությունը իհարկե, որ այդ 8 ամսվա ոչ փորձային փուլը մեզի օգուտ չի բերի, բայց ես շնորհակալ եմ տղերքեցու աղջկերքից, որ կարեցան տենց արդյունք ցույց տան։ 56 կիլոգրամ քաշային Ռուսլան Ասլիկյանը կարիերայի առաջին բրոնզե մեդալը նվաճեց 2 հաղթանակ տոնելուց հետո, սակայն կիսաեզրափակչում ռուս մրցակցին պարտվելու պատճառով ավելին անել չհաջողվեց։ Մրցումային փորձներ հապակասում ու հարվածների քանակը։ Պիտի աշխատենք դրա վրա արդեն, որ ավելի լավ լինի, էլի։ Մյուս անգամ ավելի բարձր մեդալով։ 60 կիլոգրամ քաշային Արթուր Սահակյանը քառորդ եզրափակչում վստահ 5-0 հաշվով հաղթանակ էր տոնել, սակայն կիսաեզրափակչի համար պայքարից հետո մրցավարները 3-2 հաշվով հաղթանակը շնորել են ռուս բրոնզկամարտիկին։ Սա Արթուրի առաջին մեդալն էր Եվրոպայի առաջնությունում։ Մասնակցել եմ Եվրոպայի առաջնության, բայց չի հաջողվել մեդալ նվաճել, իսկ այս տարի մեր մարզիչների հետ քրտնաջան աշխատանքների շնորհիվ ստացվեց բրոնզե մեդալը նվաճել։ Կերծաներ քաշային Հովանես Փափազյանը, որը նախորդ 2 Եվրոպայի առաջնություններից վերադարձել էր բրոնզե և արծաթե մեդալներով, այս անգամ շատ մոտ էր մեդալի գույնը փոխելուն, սակայն մարզիկին խանգարեց ողնաշարի ճողվածքը։ Կիսաեզրափակիչ անցնելու համար հաղթեցի ալբանացի մարզիկին, կիսաեզրափակչում վնասվածքի պատճառով չկարողացա մենամարտել, գրավեցի 3-րդ տեղը։ Մարզումների ժամանակ էլ էր խանգարում, բայց ամեն ինչ արեցինք, որ լավ հանդես գանք։ Կարիերայի առաջին Եվրոպայի առաջնությանն էր մեկնել 64 կիլոգրամ քաշային Էլիդա Քոչարյանը, որը 1 հաղթանակ տանելուց հետո պարտվել էր ռուս մրցակցին, սակայն չի հուսահատվել, քանի որ բրոնզե մեդալը եւ պարտությունը նոր հաղթանակների սկիզբ են։ Այս պարտությունից ես դաս քաղեցի, որ պետք է ավելի շատ պարապեմ եւ հաջորդ անգամ արդեն վերադառնամ ոսկե մեդալով։ 48 կիլոգրամ քաշային Գայանե Տեր Բարսեղյանը մարտական տրամադրված մեկնեց Բուդվա, որտեղ կարողացավ կրկնել պատանեկան Եվրոպայի առաջնության արդյունքը։ Գիտեի, որ իմ հայ ազգը իմ կողքին է, այդ հարվածները, որ ես հասցնում էի, ինձ թվում էր, որ հենց բոլոր հայերով էինք տենց հասցնում մարզուհուն։ Հաղթանակը ուզում եմ նվիրեմ հայ ազգիս, իմ զինվորներին, ընկերներիս, մեր բոլոր նահատակներին։ Մոնտենեգրոյում էլ մեր հավաքականը հայկական աջակցության պակասը չի ունեցել։ Չեռնագորիայի հայ համայնքը այդքան էլ մեծ չի, երկիրն էլ է փոքր, բայց հայկական համայնքը, անձինս համայնքի ղեկավար Գորգեն Զաքոյան մշտական եղել են թիմի հետ, որ թիմը մենակ չմնա, աջակցել են, ինչքան կարեցել են, հատուկ շնորհակալություն հայտնում եմ իրենց։ Այժմ բռնցքամարտիկները կհանգստանան, այնուհետև միջազգային օրացույցից կախված կորոշեն հետագա անելիքները։ Շուշանիկ Հակոբյան, Աշոտ Այդինյան, Լուրեր։